Կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Վարդանուշ Վարոսի Ղուլիկյան Ներսիսյանը, ծնված 1941 թվականին Ծալկայի շրջանի Ղզլքիլիսա գյուղում։ Ամուսնացած էր Նինոծմինդայի շրջանի Գանձա գյուղում։ Օրինակելի և բարի կնոջ կորուստը մեծ ցավ է պատճառել նրա հարազատներին ու բարեկամներին, ովքեր ցավակցում են ննջեցյալի ընտանիքին, զավակներին։ Հուղարկավորությունը տեղի կունենա հուլիսի 20-ին Գանձա գյուղում։ Ես եմ քարե պատարագ, ձեզնից սերված ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ ինձ բացակա չդնեք։ Ոչ խոստումներ, ոչ երդում, չսպասեք ու չքննեք, անվերջ, անշարժ ձեր երդում ինձ բացակա չդնեք։